Շնորհակալություն, հարգելի հայրենակիցներ, այս ընթացքում իշխանության բոլոր ներկայացուցիչները խոսում են անբիծ ընտրություններ անցկացնելու մասին։ 3 րոպեում ես կփորձեմ անդրադառնալ անբիծ ընտրության մի քանի դրույթների եւ այսպես անբիծ ընտրություն դրույթ առաջին քվեների միգրացիա կամ քվեների չու։ Իհարկե թռչունների չու, տաք երկրներ մենք լսել էինք, բայց քվեների միգրացիա ներքին տեղահանում, երբ բնակիչներին Հայաստանի Հանրապետության մի բնակավայրից տեղահանում են եւ տեղափոխում են մեկ այլ բնակավայր, այնինչ այսօր կատարվում է անձնագրային վարչությունում, կրկնում եմ, քվեների այս միգրացիան ուղղակի անընդունելի է, այստեղ լրջագույն ընտրակեղծարարության մանիպուլյացիաներ են թաքնված, ես հիմա դիմում եմ Հայաստանում դիտորդական առաքելություն իրականացնող բոլոր կազմակերպություններին, տեսեք ինչ է կատարվում անձնագրային բաժիններում, ոստիկանությունը պաշտոնապես հաստատեց, որ միայն վերջին մեկ ամսում 7000 քաղաքացի փոխել է գրանցման վայրը, թույլ տալիս է օրենքը, թույլ տալիս է, բայց քվեների նման չուն եւ միգրացիան մասսայական խիստ խնդրահարույց է։ Անբիծ ընտրություն դրույթ երկրորդ ոստիկանությունը ԿՀ-ին տրամադրել է տեղեկանք Հայաստանում ընտրողների թվի վերաբերյալ եւ ըստ այդմ 2016 թվականի դեկտեմբերի 30-ի տվյալով Հայաստանում կա 2.564.334 ընտրող։ Միևնույն ժամանակ, նույն ժամանակահատվածի համաձայն ազգային վիճակագրական ծառայությունը տրամադրել է տեղեկանք, ըստ որի Հայաստանում կա 2.993.000 մարդ։ Ինչ է ստացվում։ Ստացվում է, որ Հայաստանում ապրողների 85%-ը 18-ից բարձր տարիքի են, այսինքն նրանք ընտրող են։ Ստացվում է, որ Հայաստանից արտագաղթել են վերջին տարիներին բացառապես 1-ից 18 տարեկան անչափահասները։ Սա ուղղակի աբսուրդ է։ Նույն ազգային վիճակագրական ծառայության տրամադրած տվյալների համաձայն, որը ես կներկայացնեմ լրագրողներին ժամանակի սղության պատճառով, իրենց ներկայացրած թվերով, թե քանի հազար կա 1-ից 5 տարեկան խմբում, 10-ից 15 տարեկան, ստացվում է, որ ընտրողների թիվը միայն այս պահին 268,000-ով ուռճացված է։ Կրկնում եմ, սրանք պաշտոնական տեղեկագրից վերցված տվյալներն են։ Եվ երրորդ անբիծ ընտրություն դրույթ երրորդ ռեյտինգային այս խայտարակ քվեարկություն համակարգը։ Իդեպ գիտեք, որ կամուրջի ճարտարապետները առաջինը իրենք են անցնում այդ կամուրջի վրայով իրենց ընտանիքին Կոչ եմ անում բոլորիս հիշել, որ մենք ընտրական օրենսգիրքը ընդունել ենք աննախադեպ կոնսոլիդացիայի պայմաններում եւ 5 քաղաքական ուժեր։ Տիկին Զոհրաբյան, շատ հարգարժան տիկին Զոհրաբյան, երբ որ դուք ելույթ եք ունենում, ես ձեզ չէի խանգարում։ Վաղը վարման կարգի վերաբերյալ կարող եք խոսել։ Տեղեկացնեմ, որ տիկին Մարգարիտ Եսյանն եւ պարոն Կարեն Ավագյանը փոխադարձ համաձայնության են եկել եւ իրենց ելույթների հաջորդականությունը փոխել են, պարոն Ավագյան համեցեք։ Նույն